Բարև ձեզ, բարեկամներ, եթերում նորից Xdik շոունը, մի խոսքով, գնացինք առաջ. Արա, քունս ոնց որ Wi-Fi ըլնի, հի Բենո, արա, ամեն տեղ բռնում ա, օրինակ, գործի տեղը, տրանսպորտի մեջ, բայց ես պարկում եմ, քնելու վրա զանջեցվում ա. Հայ, ախպերի մերը խոսի զայրատ կնել, ոնց որ 70 տարեկան բծու ճնշում լինի, խի, արա մի քիչ առաջ 100% էր, ռեսկի իջավ 26%. Օրինակ կա մի հատ սենց նախադասություն, որ կյանքում նեգրները մեկը մյուսին չի ասի, ինձ սևերես չթողես. Բայց դու գիտես, որ լիքը մարդիկ կան, որ մեզ այնքան են կրկնօրինակում, որ հանկարծ մարդ ես մեռնենք, իրանք է կմեռնեն։ Արա Թովմասիկ, ես վերջերս սկսել եմ հաջող հումորներ անել, այսինքն, արա այսինքն ում մոտ հումոր եմ անում, վրազ ասում են հաջող։ Ես օրինակ կարամ սովորացնեմ, թե ինչպես մի տարում հավաքել $1,000,000, բարդ բան չի, ուղղակի օրը $2,740 դնում եք մի կոմ ու վերջ, այդքան բան։ Արա Բենո, գիտես չէ, որ գործի տեղը ինձ վրա ոչ մեկ չի խոսում, ախպեր, ոչ մեկ, բա ինչ են անում Թովմասիկ, մի անգամից գալի չրպում եմ Բենից։ Այա պուշկյա, դա պետի հերը խոսով խոսալու բան չի, Թովմանը հետո իրար կտենանք խոսանք։ Հատո լսի այի չինական զիբիլա, ժողով, որ ես ձեզ ենվղթ ասում է, չէք կան փող չտանք էր չինական ապուշությունը արմենք բերենք, եսի, այսի, որ խարաբ ալնում, ոչ մեկ վիս չի վեկալում, որ կսարքի։ Արալա, ոպշմ, դու գիտեիր, որ անգլիացի գիտնականները պարզել են, որ լավ կարմիր լոբով ճաշ ուտելուց հետո դաժե կորոնավիրուսն է դիմակ դնում։ Արա լավ է Բենո, արա սուս, արա երբ ա գալու է դեկտեմբեր, արա բուդը կդրենք, տարին փագենք, ռադանենք, գնա արա նատուրի։ Այսը, այս էլ վառ օրինակ ապեր, այս էլ թազա վիզաներն ա, ծաղկաձոր, Սևան, Դիլիջան։ Արա լավ է, ասում ես արտակարգ դրությունը, կերկարաձգվի հավիտյանս հավիտենից ամեն ամիս։ Ավետարան ըստ Պարետոսի։ Արա Թովմասիկ, խնդում ես, բայց նա հելա ընկերներդ ո՞նց են, արա տոշնի Պարետի որոշմանը ենթարկվում, դիստան չէ են պայել։ Հուշին է կոնոցը լոչ վարել, հա Բենո, արա բա դու լսել էր, որ աբարանցի նորոն կորոնավիրուսով վարակվում ա, հարևանները հավաքվում գնում են տեսակցության։ Արա բայց աբարանցի նորոն ոչմ տղում պսակում ա, կռավատ չեն ունենում, գետնի վրա դոշակները գցում են, ըտենց քնում հլում են, հաջորդ օրը գետնախնձոր են տանում։ Ես աբարանցի նորոն մեկին գործի ընդունում, ոչմ էսի ջոգում էլի, որ էսի աբարանցի նորոնը, ասում է կայնի կրոտիկներ անեմ, արա օրական գալի, ասում է պապան մեռել ա, ոչմ էսի բռնում արձակուրդ ա ուղարկում, փող ա տալի, բան մի երկու ամիս հետո գալիս է էլի պապան ներել է էլի արձակուրդ ա ուղարկում էլի փող ա տալի, բան մի երեք ամիս հետո էլի պապան ներել ա, մի 5-6 անգամ, բան մի օր գալի, ասում է նորո ջան, մաման ա մեռե, հանում ա էլի արձակուրդ ա ուղարկում էլի փող ա տալի, մի երկու ամիս հետո գալի, ասում է նորո ջան, մաման ա մեռե, մեկ է ֆրում, ասում է ստոպ, այստեղ դու կռուտի տես անում, ասում է խի, մարա լսի, չգիտեմ քանի հատ հեր ունես, բայց մերը մի հատ անգեր ջան։ Մեկը գալի, ասում է արա ուրեմ լսեք, դու մեկ էլ, դու մեկ էլ, ես աբարանցի նորով ֆռում, ասում է կլնի ես էլ, ասում է լավ, դու էլ սրաս տարեք, գնդակը արեք, ասում է ու եթե մի օր դու քեզ դեբիլ զգաս, հիշի են զույգ թրերին, որ մեկը մեկին ասում այ ուրոդ, ասում է մեկի ընտանիքում հրաշքա տեղի ունեցել, ինվալիդ պապիկը, որը արդեն 30 տարի էր, որ սայլակի վրա նստած էր, իրա ոտով գնացել ա ու տելևիզոր անջատել ա Քոչարյանի ելույթի ժամանակ։
եւ վերջում Ժիրինովսկին ասել է. Իլհամ Ալիևը աշխարի ամենահարուստ մարդն է։ Նա միակ մարդն է, ով ունի ավելի քան 10 միլիոն ոչխար։ Մի խոսքով էսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք։ Հաջողություն։